Հայաստանի երրորդ նախագահը դեռ վայելում է ազատությունը, Երևանի քաղաքապետարանում եւ կառավարությունում էլ շարունակվում են սկանդալները։ Շաբաթվա այս եւ մյուս կարեւոր իրադարձությունների վերլուծությամբ եթերում կրկին իմպուլսն է։ Բարի երեկո։ Եվ այսպես հերթը հասավ Սերժ Սարգսյանին, քանի կար հորետեսների բանակը ասում էր հեղափոխությունը պայմանավորված է, հակառակ դեպքում Սերժին վաղուց բռնած կլինեին, տեսնենք հիմա ինչ են ասելու, իրականում խնդիրը Սերժին, Պողոսին կամ Պետրոսին բռնելու մեջ չէ, այլ օրինականության հաստատման։ Ներկայիս իշխանությունները տարիներ շարունակ բղավել են, թե Սերժ Սարգսյանը այս երկիրը թալանել է, մարդկանց արժանապատվությունը վիրավորել է եւ այլն։ Բայց հիմա, երբ երկրորդ տարին է լրանում, ինչ իշխանության են եկել, ընդամենը 1 միլիոն դոլարի չարաշահում են հայտնաբերել։ Իրանք մտքում խնդում են, ասում են, «Էդ ի՞նչ թվերավոր դուք մեզ վերագրում եք»։ Վիրավորվում են մարդիկ հաստատ։ Հիմա հարց, այն ժամանակվա անդիմադիր Փաշինյանն էր ավելի ազնիվ, թե ներկայիս վարչապետ Փաշինյանը, բայց եթե երկու դեպքում էլ ազնիվ է, ապա մի բան հստակ է, կամ հիմա չի տիրապետում իրավիճակին, կամ էլ այն ժամանակ չի տիրապետել։ Ինչևէ, Սերժ Սարգսյանին մեղադրանքի առաջադրվել եւ ապացուցվելու դեպքում Հայաստանի երրորդ նախագահին սպառնում է մինչեւ 8 տարվա ազատազրկում, բայց նա դեռ ազատության մեջ է, քանի որ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Սարգսյանը մեղադրվում է մոտ 500 միլիարդ դրամի հափշտակությունը կազմակերպելու համար։ Համաձայն հատուկ քնչական ծառայության հաղորդագրության նա տեղյակ է եղել հողօգտագործողներին աջակցելու մի ծրագրի շրջանակում ավելի էժան գնով դիզելային վառելիքի մատակարարի առկայության մասին, գիտակցել է, որ ավելի բարձր գին առաջարկած ընկերության հետ վառելիքի մատակարարման սուբսիդիայի պայմանագիր կնքելու արդյունքում պետությունից անհիմն ելքագրվելու են առանձնապես խոշոր չափերով գումարներ, սակայն անտեսել է այդ հանգամանքը։ Իդեպ, այս գործի շրջանակներում ըստ մեղադրանքի նա հապշտակությունը կազմակերպել է ֆլեշ ընկերության հետ, որի սեփականատերը Բարսեղ Բեգլարյանն է։ Բախտի բերմամբ թե պատահմամբ նա Սերժ Սարգսյանի երեխաների քավորն է եւ վաղեմի ընկերը, չնայած ի սկզբանե ակնհայտ էր, բայց Սարգսյանից 1 օր հետո Բեգլարյանին նույնպես մեղադրանք առաջադրվեց։ Հարց չեմ պատասխանելու։ Շնորհել որ ձեր ընկերությունը այդտեղ դիզվարեն։ Գերցի այդպեսի բան բացառված է։ Բացառված է, Սերժ Սարգսյանը ինչ կապ ունի ֆլեշ ֆիրմայի հետ։ Հետո ինչ իմ ընկերն է։ Հովանավորչություն է եղել։ Իմ ընկերը բոլորն են, դուք էլ եք իմ ընկերը, բոլոր իմ ընկերներն են, այստեղ նստածները բոլորի ընկերներն են։ Կամազների թեման դեռ չմարսած, Հայկ Մարությունյանը իր ղեկավարած կառույցով հայտնվեց նոր սկանդալի էպիկենտրոնում։ Առիթը այս անգամ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հայտարարությունն էր այն մասին, որ Արաբական Միացյալ Էմիրությունների ժամանած թագավորական ընտանիքի ներկայացուցիչը, որ ցանկություն էր հայտնել Հայաստանում միլիարդավոր դոլարների ներդրում կատարել, այդ մասին քաղաքապետի հետ կայացած կես ժամանոց հանդիպումից հիասթափված էր հեռացել։ Հրավիրելով իմ գործընկերներին, որ ցանկություն է եղել Հայաստանում ներդրումներ անել այդ միլիարդատեր մարդիկ, որը ինչ որ ես ասում եմ, կարող եք անձամբ ճշտել քաղաքապետից եւ ճարտարապետից։ Հյուրանոցային ցանցի սեփականատերը ցանկանում էր երկու հյուրանոց կառուցել Երևանի կենտրոնում, որ ասենք թե այդ զբոսաշրջությունը ավելի զարգանար, որտեղ իրենք ունեն ռոտանա այդ հյուրանոցային ցանցը 300 հյուրանոց, Երևանի կենտրոնում ունեն 2-ը կառուցել։ Եվ նրանք հանդիպել են քաղաքապետի եւ ճարտարապետի հետ, որը այդ հանդիպումը տևել է ընդհանրապես կես ժամ եւ մարդիկ հիասթափված դուրս են եկել եւ իրենց ներդրումների մասին մոռացել են, ժամանակօրը սառացրել են։ Մեր երրորդ առաջարկը վերաբերում էր Երևանում մետրոյի կայարանների վերանորոգմանն ու նոր կայարանների կառուցմանը, որը մի քանի միլիարդ դոլարի ներդրում էր պահանջելու։ Իհարկե, հյուրանոց եւ բարեգործական հիվանդանոց կառուցելու համար պարոն Ծառուկյանը մեզ մեծահոգաբար քաղաքի այլ հատվածներում տարածքներ առաջարկել էր, սակայն մեզ համար սկզբունքային էր հենց կենտրոնում դրանք կառուցելը, որի համար իդեպ պատրաստ ենք անգամ կրկնակի վճարել, սակայն քաղաքապետի պատասխանը մեզ պարզապես ապշեցրեց։ Նա մեզ ասաց բառացիորեն հետեւյալը. «Մենք չունենք հողեր եւ որպես քաղաքապետարան չենք կարող օգտակար լինել։ Գնացեք եւ տարածքներ փնտրեք մասնավորի մոտ, եթե կլինի գնեք»։ Այսինքն, եթե մենք պետք է փնտրենք, գտնենք,
գնացել քաղաքապետի հետ հանդիպման։ Մեզ համար սա շատ տարօրինակ էր, իսկ հիասթափությունը մեծ։ Մենք նույնիսկ առաջարկեցինք, որ եթե կան վթարային շենքեր կամ հին շինություններ, մենք պատրաստ ենք դրանք քանդել եւ հենց այդտեղ սկսել շինարարությունը, բայց բացասական պատասխան ստացանք։ Այդ օրերին Հայաստանում էր նաեւ Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահի որդին, Շեյխ Սուլթան բին Խալիֆա Ալ Նահյանը, ով հանդիպման ժամանակ շատ կարևոր հարցով ինձ զանգեց, եւ ես քաղաքապետից ներողություն խնդրեցի, որպեսզի 10 վայրկյանով պատասխանեմ զանգին։ Ասեմ, որ հանդիպման եմ եւ պատասխանեցի զանգին։ Դրանից հետո քաղաքապետը ասաց. «Կարծում եմ աննպատակ է մեր հանդիպումը շարունակելը. Շատ անքաղաքավարի կերպով կոպտեց մեզ»։ Ասաց, «Չի կարելի հանդիպման ժամանակ հեռախոսով խոսել»։ Այն դեպքում, երբ ես ասել էի զանգի կարևորության մասին, որը անմիջականորեն նաեւ հանդիպմանն էր վերաբերվում»։ Առանց որևէ բացատրության քաղաքապետը հանդիպումն ընդհատեց, ինչը մեզ համար շատ վիրավորական էր։ Առաջին րոպեից մինչև վերջ քաղաքապետի պահվածքը շատ ամոթալի էր։ Եթե չլիներ պարոն Ծառուկյանի հանդեպ մեր ունեցած հարգանքը եւ այն հանգամանքը, որ հանդիպումը հենց պարոն Ծառուկյանն է կազմակերպել, առաջինը մենք կթողեինք ու կհեռանայինք։ Միայն հիվանդանոցի եւ հյուրանոցների կառուցման համար մենք ցանկանում էինք 300-400 միլիոն դոլարի ներդրում կատարել։ Ինչ վերաբերում է մետրոյի կայարանները նորոգելուն եւ նոր կայարաններ կառուցելուն, ապա ներդրումները մի քանի միլիարդ դոլարի էին հասնելու։ Ծառուկյանի հայտարարությունը իսկական խառնաշփոթ առաջացրեց քաղաքապետարանում եւ ոչ միայն։ Մարությանը իհարկե հանրայինի եթերում փորձեց արդարացումներ ներկայացնել, բայց ապարդյուն փաստարկները մեղմ ասած արժանահավատ չէին։ Էլ հյուրերի հակու կապ, էլ հեռախոսազանգ, էլ կենտրոնում ոչ ազատ տարածքներ։ Քաղաքապետը իհարկե փորձում էր ինչ-ինչ պատճառներ ներկայացնել Երևանը միլիարդավոր դոլարների ներդրումից զրկելու իր սխրագործությունը արդարացնելու համար։ Ինչ է կարծում, արդյոք խոշորամասշտաբ ներդրումային ծրագրեր իրականացնելու կոնկրետ վճռականություն ունեցող գործարարները պարտավոր էին face control անցնել, շարք կանգնած սպասել քաղաքապետին, իսկ այնուհետև այսպես ասած պատվի առնել երբեմնի Ազիզյան գառնիկին։ Իդեպ, սա վիրավորանք չէր, պարզապես շատերը Մարությանին այդպես ավելի լավ են տեղը բերում։ Իսկ թե ինչն էր դրդել քաղաքապետին ապաշնոր ընդունելության արժանացնել թագավորական ընտանիքի ներկայացուցիչներին, քննարկեցին շատերը։ Քաղաքապետ առանց փողկապի պաշտոնական հանդիպումներին, դեսպանների կամ այլ պետական պաշտոնյաների հետ է հանդիպում, ինձ համար դա տարակուսելի է, բայց երբ որ դրանից հետո մի հատ էլ բողոքում է, որ Կիրակի օրով իր մոտ ներդրողները եկել են ավելի ազատ ոճի հագուստով, այդ ընդհանրապես տպավորություն է ստեղծում, որ քաղաքապետը խնդիր ուներ արդարանալու։ Քաղաքապետը կես ժամ զրույցի ընթացքում ասում է, մենք կենտրոնում տարածք չունենք, դուք գնացեք գտեք։ Ավելի հեշտ ճանապարհ ներդրողին ճանապարհելու համար չկա, եւ հատկապես այն պարագայում, որ մենք կենտրոնում տարածքներ ունենք, մատնանշեցի կոնկրետ տարածք, որը հիմա դեկտեմբեր ամսվա ավարտին հանվելու է աջուրդ։ Գուցե ինչ որ մի գործարքի դիմաց արդեն իսկ որոշել են, թե ում պետք է տան այդ տարածքը, եւ դրա համար որոշեցին ներդրողներին չառաջարկել, որովհետեւ ինչպես քաղաքապետն է ասում, մեջ-մեջ էին անում, ինքն էլ այս մի բանն է մեջ արել։ Մարությանը դեռ չէր հասցրել կատարվածից ուշքի գալ, երբ երկրորդ տհաճ անակնկալը ստացավ Էլի Ծառուկյանի կողմից։ Ի պատասխան քաղաքապետի հայտարարության, թե Աբովյան 5 հասցեում կառուցվող Կեմպինսկի հյուրանոցի շինարարությունը ապօրինի է, Գագիկ Ծառուկյանը խորհրդարանում հակառակը ապացուցող փաստաթուղթ հրապարակեց, եւ այն էլ Մարությանի ստորագրությամբ։ Մարությանի ստորագրությամբ ժամկետով, օրով 18/04/2019 թվական Կեմպինսկի հյուրանոցի 9-րդ կետ, որապես են տված 11 հարկի եւ հետին մասը շարունակելի, կարող եք նկարել եւ իրեն տալ իր ստորագրությամբ, իր գրածով, որ ոչ թե Ծառուկյանը, այլ ինքը չի տիրապետում։ Այստեղ էլ Քավության նոխազի դերում հանդես եկավ քաղաքապետի Քավության խոսնակը։ Հակոբ Կարապետյանը հայտարարեց, թե փաստաթուղթը ոչ թե շինարարության թույլտվությունն է, այլ նախագծման։ Նրան իհարկե անմիջապես հակադարձեցին, իսկ ավականու լույս խմբակցության ղեկավարը խոսեց ավելի առարկայական։ Քաղաքապետը ցույց էր տալիս նախագծման թույլտվությունը, բայց չէր ասում, որ դա նախագծման թույլտվությունը։ Ասում էր, տեսեք, Տարոն Մարգարյան արդեն թույլտվություն տվել է, առանց դետալների մեջ մտնելու։ Բայց երբ որ պարոն Ծառուկյանը ցույց էր տալիս նախագծման թույլտվությունը եւ ասում էր, դուք տվել եք,
Այստեղ քաղաքապետի մամլո խոսնակը ասուլի սրանում եւ ասում էր դուք չեք տարբերում նախագծման թույլտվությունը շինարարության թույլտվությունից։ Երևի մամլո խոսնակը դա պետք է քաղաքապետին բացատրի նախագծման եւ շինարարության թույլտվությունների տարբերությունը, բայց ակնհայտ է որ մի դեպքում կար նախագծման թույլտվություն, որտեղ կար շինթույլտվություն չտալու պայման։ Եվս մեկ նկատառում այս թեմայի վերաբերյալ Մարությանը ու Մարությանամերձ շրջանակները փորձեցին կեղծ լուրեր տարածել, թե Հայաստան ժամանած ներդրողը թագավորական ընտանիքի ներկայացուցիչ չի եղել։ Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանատունը իր հայտարարությամբ հաստատեց Սարուկյանի խոսքերն ու վերջ տվեց անիմաստ ձգձգվող դիսկուրսին։ Մասնավորապես դեսպանության տեղեկատվության ստուգման կենտրոնը հայտնել էր, թե 2019 թվականի ամռանը Հայաստան է ժամանել Միացյալ Էմիրությունների նախագահի որդին Շեյխ Սուլթան բին Խալիֆա Ալ-Նահյանը։ Դեսպանատունը հաստատել է, որ նախագահի որդին Հայաստան է եկել բիզնես այցով։ Իդեպ Գագիկ Ծառուկյանի հայտարարությունից հետո իմ քայլականները լծվեցին քաղաքապետի պաշտպանության գործին։ Իշխող մեծամասնությունը մի պահ մոռացավ, թե ինչի համար է հայտնվել խորհրդարանում։ Արդյունքում ԲՀԿ-ն բոյկոտեց նիստն ու լքեց դահլիճը։ Ծառուկյանը այդ ինչ ասեց, որ ցենց բոլորը միանգամից վատացան։ Վատացան արա։ Ինչ ասեց Ծառուկյանը։ Ծառուկյանը ասել է մենակ մի բան, ուզում եք ինվեստիցիա գա։ Ինվեստորին պայման ստեղծեք, թող այդ ինվեստորը։ Ուրիշ ոչ մի բան։ Եկել է ինվեստորը, պայման չեք թողեք, գնացել է։ Ու գնալու է, ու չի գալու։ Ինչ է իրականում տեղի ունեցել։ Շատ պարզ բան։ Ձեր սիրելի քաղաքապետը, որ իր նախընտրական խոստումներից որևէ մեկը չի կատարել, ասում եմ, որևէ մեկը չի կատարել, ուղղակիորեն մերժել է, չի հասկացել, չի հասկանում, ունակությունները բավարար չեն։ Իր տեղը թատրոնն է, իր տեղը Ազիզյաններն են, իր տեղը Գառնիկն է։ Հիմա ի՞նչ անենք, չի կարողանում այդ մարդը հնարավոր ներդրումները, չի կարողացել բարենպաստ պայմաններ ստեղծել, որպեսզի այդ միլիոն միլիարդավոր ներդրումները գան Հայաստան։ Այս պայմաններում չենք կարող աշխատել, որովհետև ազգային ժողովը դարձել է քննա մի նախադասության փոշիացնելու մի վայր։ Մենք լքում ենք այսօր խորհրդարանը։ Դաշնակցական երիտասարդները քաղալացյալ, դժվար է ասել, բայց որ նրանք ակցիայի իրականացման վայրից բերման են ենթարկվել, դա արդեն իրողություն է։ Լսելով նրանց տպավորությունը, թե այս երկրի բոլոր խնդիրների մեղավորը Արայիկ Հարությունյանն է, չնայած ընդհանուր առմամբ պայքարում են ազգային ավանդական արժեքների պահպանման համար, բայց մինչև այժմ ապարդյուն, քանի որ Հարությունյանը ամենևին չի պատրաստվում հեռանալ, իսկ վարչապետը հայտարարում է, որ սուպերնախարարի վարած քաղաքականությունը առաջին հերթին կառավարության վարած քաղաքականությունն է, այսինքն դաշնակցական երիտասարդները պետք է առաջին հերթին պահանջեն կառավարության ղեկավարի հրաժարականը, ինչը վստահաբար ավելի քիչ է հավանական։ Առավել ևս, որ ոստիկանները ամուր կանգնած են իշխանականների թիկունքին, չեն մոռացել աղջիկներին ասֆալտի վրայով քաշ տալու և զանգվածաբար բերման ենթարկելու արատավոր պրակտիկան, ինչպես նախկինում այս անգամ ևս առաջինը արձագանքեց խորհրդարանական ընդդիմությունը։ Բերման ենթարկվածների հետ ենք հանդիպել, ոստիկանության հետ ենք զրույց ունեցել։ Հիմա արդեն մեկ-մեկ դուրս են գալիս տղաները։ Ես ցավում եմ ուղարկի, որ կրթության և գիտության նախարարը պարզապես խուլ է այն կոչերին, որոնք մենք անում ենք։ Իսկ մենք ընդգլխից էլ ասել ենք, որ անպայման պետք է լինի հանդիպում դասախոսական անձնակազմի հետ եւ ուսանողության հետ։ Բոլոր 5 բերման ենթարկվածների հետ զրուցել ենք, ամեն ինչ նորմալ է, ուրեմն իրավաբանական օգնության կարիք չունեին, արդեն իմ հասնելու պահին, մեր հասնելու պահին արդեն ավարտական փուլում էր գործընթացը ոստիկանության կողմից տարվող եւ արդեն կարծում եմ արդեն նույնիսկ ազատ արձակված կլինեն։ Այս ամենի հետ մեկտեղ հրապարակային դաշտմղվեց դաշնակցության ներկուսակցական ինտրիգը։ Պարզվեց, ոչ բոլոր երիտասարդներն են կողմ եղել Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջին, ավելին կուսակցության երիտթևի ղեկավար կազմը դեմ է եղել։
Ինչի պատճառով ոմանց անդամակցությունը սառեցրել են, ոմանց էլ առհասարակ հեռացրել են կուսակցությունից, ասել է թե մեկուսացրել եւ արտաքսել են։ Կարելի է ենթադրել, որ Հոյդայում բացակայում է ներքին ժողովրդավարությունը։ Մենք դաշնակցականներս, եսով մտնում ենք մեր ժողովներում, արսակույտ ժողովներում, եւ մենքով դուրս ենք գալի։ Անկախ մեր կարծիքից, ինչ որ որոշում է դառնում այդ ժողովը, մենք բոլորս պետք է դրան գործածենք։ Եվ այս նամակը լրիվորեն հակականնակրական ընթացք է, մենք գիտենք նամակ գրողներին, գիտենք նամակը տարածողներին, գիտենք նամակը խմբագրողներին, գիտենք հարցազրույցները կազմակերպողներին, եւ ես մենք գնահատում ենք որպես խափանարար աշխատանք կուսակցության ներս։ Մեկ այլ կոռուպցիոն սկանդալ կառավարությունում, մինչև իշխանությունը պնդում էր, թե իր շարքերում չկան կոռուպցիոներներ կամ կոռուպցիան չի կրում համակարգային բնույթ կամ առավել ցածր շերտերում է, ականատես ենք լինում ոչ ավելի, ոչ պակաս փոխնախարարի ձերբակալության կաշառք վերցնելու կասկածանքով։ Գևորգ Լորեցյանը երկրորդ փոխնախարարն է, որը հեղափոխությունից հետո ձերբակալվում է։ Եթե հիշում եք, այս տարվա ապրիլին էլ ձերբակալվել էր առողջապահության փոխնախարարը։ Այսպիսով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը զերծ չէ կոռուպցիայից, այս փաստը չի հերքում եւ չի էլ կարող հերքել Նիկոլ Փաշինյանը։ Նեն չի որ իշխանությունը կոռուպցիայից զերծա, որովհետեւ այսօր օրինակ ըստ չգիտեմ լուրը կա թե չկա, բայց եթե չկա կլինի, այսօր եւս մի շատ բարձրաստիճան պաշտոնյայի գործող բարձրաստիճան պաշտոնյայի հետ կապված բացահայտումը տեղ ունեցել, ամենան դեպս քրեական գործը հարուցված եւ որը նկատի ունեմ, այդ էլ կա։ Անցնող շաբաթվա ընթացքում տեղի ունեցավ ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանը, որի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ուշագրավ հայտարարություններ արեց, մասնավորապես որ 21-րդ դարի չարիք համարվող Իսլամական պետություն ահաբեկչական կազմակերպությունում Ադրբեջանի քաղաքացիներ կան։ Հիշեցնենք, Նիկոլ Փաշինյանը ՀԱՊ խորհրդի նիստում հայտարարել էր, թե Ադրբեջան պետությունը սպառնալիք է ոչ միայն Հայաստանի, այլև ՀԱՊ մյուս անդամ երկրների համար։ Ստացվում է, որ վարչապետի գաղտնազերծած ինֆորմացիան եղել է վարչապետի Բիշկեկյան ուղերձի պատճառներից մեկը։ Այս հայտարարությունը կարող է դիտարկվել նաև որպես նույն այդ ուղերձի շարունակություն կամ հրապարակային հիմնավորում։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մենք տեղեկություն ունենք, որ Իսլամական պետության կազմում են բազմաթիվ ադրբեջանի քաղաքացիներ։ Եվ երբ որ կամ եթե սխալ քաղաքականության արդյունքում նրանց հաջողվի Ադրբեջանում որոշակի հենակետ ունենալ կամ ընդլայնել իրենց հենակետը, Ադրբեջան աշխարհագրորեն շատ հարմար է նրանց համար գործելու դեպի հյուսիս, գործելու դեպի արևելք, գործելու դեպի հարավ եւ գործելու դեպի արևմուտք, որտեղ նրանք իրենց պատկերացմամբ կարող են ունենալ որոշակի նպաստավոր միջավայր։ Իսկ այդ ուղություններից առնվազն երկուսում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրներ են, եւ ես ասացի, որ ահա նաեւ այս ոչ միայն Հայաստանի, այլեւ սեփական անվտանգության նկատառումներից ելնելով այս հարցը պետք է մեր գործընկերները լրջորեն դիտարկեն։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման համատեքստում անցնող շաբաթը լի էր զարգացումներով, թերևս ամենակարևորը Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գերատեսչությունների ղեկավարների հանդիպումն էր։ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ եւ մասնակցությամբ հանդիպումը ինքնին ինտրիգային է միշտ, սակայն այս անգամ դրա նախորդային ադրբեջանական կողմը ավելի էր լարել իրավիճակը։ Մասնավորապես Ադրբեջանի արտաքին գերատեսչության ղեկավարը հայտարարել էր կոնֆլիկտի լուծման վերաբերյալ Ադրբեջանի դիրքորոշումն ու աչքի էր ընկել ագրեսիվ ապակառուցողական ձևակերպումներով։ Բացի հայտարարությունը Սլովակիայի մայրաքաղաքում մեկնարկած ԵՀԿ 26-րդ նախարարական խորհրդաժողովին պաշտոնական Բաքու շրջանառության մեջ էր դրել իր դիրքորոշումը Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ։
Այսպիսով արտգործնախարարների հանդիպումը ավելի ինտրիգային էր դարձել։ Այնտեղի ունեցավ Բրատիսլավայում եւ տևեց մոտ 3.5 ժամ։ Պաշտոնական հայտարարությունները սովորականի նման երկուստեղ կառուցողական բնույթ էին կրում եւ ինչպես միշտ որևէ մեկը հետ չէր կանգնել իր դիրքորոշումից։ Մնացականյանը դռնփակ հանդիպման ժամանակ բնականաբար անդրադարձած կլինի Մամեդիարովի հայտարարությանը, սակայն դա արեց նաեւ հրապարակային։ Նախարարը ներկայացրեց Արցախի հակամարտության խաղաղ կարգավորման առանցքային խնդիրների վերաբերյալ Հայաստանի դիրքորոշումը բաղկացած 7 կետից։ Մնացականյանը հայտարարեց Արցախի ժողովրդի անվտանգությունը ենթակա չէ զիջման։ The term without limitation clearly implies also the right to maintain. Առանց սահմանափակման տերմինը պարզորոշ կերպով մատնանշում է Արցախի ժողովրդի իրավունքը ունենալ եւ որոշել իրենց կարգավիճակը Ադրբեջանի իրավասությունից, ինքնիշխանությունից եւ տարածքային ամբողջականությունից դուրս։ Ադրբեջանի կողմից որթեգրած շարունակական թշնամական քաղաքականությունն ու դրանից բխող գործողությունները ստեղծում են Արցախի ժողովրդի համար էքզիստենցիալ ֆիզիկական անվտանգության սպառնալիք։ Ինչ արտահայտեց նաեւ 2016 թվականի ապրիլին Արցախի դեմ Ադրբեջանի կողմից իրականացված վերջին ագրեսիան։ Այս ամենն ընդգծում են Ադրբեջանի Արցախի ժողովրդի նկատմամբ իրավասության պահանջի ոչ լեգիտիմությունը եւ իրականացման անհնարինությունը։ Ադրբեջանը պետք է ստանձնի Արցախում բնակվող ժողովրդի իրավական պարտադիր ուժ ունեցող ազատ կամ արտահայտման միջոցով առանց որևէ սահմանափակման իրենց ինքնորոշման իրավունքի ճանաչման անմիջական պարտավորություն։ Հաջորդ հատկանշական իրադարձությունը, որը եւս տարատեսակ մեկնաբանությունների առիթ հանդիսացավ, Աննա Հակոբյան եւ Մեհրիբան Ալիևա հերակա փոխհրաձգություններ։ Ադրբեջանի ղեկավարի տիկինը, որը նաև այդ երկրի փոխնախագահն է, իր երազանքներով էր կիսվել եւ հայտարարել, թե երազում է Ղարաբաղում մուղամ լսել։ Ահա Հայաստանի ղեկավարի տիկինը ամենևին էլ դեմ չէ։ Ավելին, պաշտոնապես հրավիրեց Մեհրիբանին Արցախ մուղամ լսելու։ Իհարկե ակնհայտ է, որ այս հայտարարության ենթատեքստում այլ բան է։ Աննա Հակոբյանը ի նկատի ուներ, որ մինչև Հայաստանը չհրավիրի կամ չցանկանա որևէ ադրբեջանցի, այդ թվում նաև այդ երկրի առաջին տիկինը, չի կարող ոտք դնել հայոց հողի վրա։ Այսինքն, այս հայտարարությունը մի կողմից կոշտ էր, մյուս կողմից էլ գերկոնստրուկտիվ։ Նոր պատերազմ սկսեն, հավանաբար նորանոր բնակավայրեր կհայտնվեն, որտեղ նրանց համար մուղամ լսելը կդառնա անկատար երազանք։ Այսինքն, եթե Մեհրիբան Ալիևան իր եւ իր ժողովրդի անունից ասում է, որ երազում ենք Ղարաբաղում մուղամ լսել, ապա այդ երազանքին հասնելու գոյություն ունի միայն մեկ ճանապարհ, դա խաղաղությունն է։ Դա Արցախի հետ բարեդրացական հարաբերություններն են եւ որպես հյուր փոխադարձ այցերն են, ինչպես իրենք կարող են լինել Ղարաբաղում, թեի խմել, մուղամ լսել եւ վայելել այնտեղի բնություն, այնպես Ղարաբաղի ժողովուրդը վստահ են, որ կուզենա լինել Բաքվում եւ այլ բնակավայրերում։ Երեք լրացավ Սպիտակի երկրաշարժի 31-րդ տարելիցը։ Նախորդ դարաշրջանի ամենաողբերգական իրադարձություններից մեկի արդյունքում, բացի մարդկային անդառնալի կորուստներից, բազմաթիվ ընտանիքներ դարձան անօթևան։ Նրանց ցավը մեղմելու համար տարբեր ժամանակաշրջաններում պետությունն ու բարերարները ջանք չեն խնայել գոնե սոցիալական օժանդակություն ցուցաբերելու, սակայն փաստը այն է, որ մինչև հիմա էլ աղետի գոտում կան բազմաթիվ ընտանիքներ, որոնք ապրում են ամուր տանիքի մասին երազելով։ Իրադարձությունները շատ են, բայց ինչպես գիտեք, մենք խոսում ենք միայն ամենակարևորի մասին, որովհետև մեր հաղորդած իմպուլսները միայն իրական օրակարգերից են։ Ձեր էկրաններին իմպուլսի հերթական թողարկումներ։ Առողջ եղեք, կհանդիպենք մյուս կիրակի։